Ժողովուրդ ջան, բարի օր, բա չիմացաք։ Պարզվում է Նիկոլի օրոք եւ շնորհիվ Հայաստանը այնքան ինքնիշխան է, այնքան սուվերեն է, որ Ադրբեջանը առանց մեր թույլտվությունը հարցնելու օգտագործում է Հայաստանի օդային տարածքը, թռնում է մեր տների վրայով, մեր տարածքի վրայով։ Այ այդքան ինքնիշխան է Հայաստանը այսօր Նիկոլի շնորհիվ, որ ով ուզում է, մտնում է մեր տարածքով, թռնում ու գալիս է։ Եվ դեռ մեծ հարց է, արդյոք միայն խաղաղ նպատակներով փոխադրումներ են իրականացվում։ Մի բան էլ չիմացաք։ Ինչպես եւ զգուշացնում էինք, Ալիևի համար Հայաստանի տարածքային ամբողջականության ճանաչման հարցը, նայած թե որ ոտից է զարթնել այդ օրը, այդպիսի թեմա է։ Մի օր կուզի կճանաչի, մյուս օրը կուզի չի ճանաչի։ Կասի այսօր ճանաչում եմ, բայց փաստ չի, որ 6 ամիս հետո կրկին ճանաչելու եմ։ Եվ քանի Նիկոլը կա, Ալիևն այս թեման օգտագործելու է Հայաստանի վրա մշտական ճնշումներ գործադրելու եւ հերթական զիջումները պոկելու համար։ Ճիշտ այնպես, ինչպես անում են այսօր Սահմանադրության հետ կապված։ Այսօր տիկին նախարարը արդարադատության հայտարարեց, որ պատրաստ է Սահմանադրության նախագիծը, որից Նիկոլի խոստովանությամբ դուրս է գալու անկախության հռչակագրի վրա հղումը։ Արդյոք այսպիսի պետություն ենք մենք ուզում, այսպիսի խաղաղություն ենք մենք ուզում եւ այսպիսի ինքնիշխանություն ենք մենք ուզում։ Վստահ եմ ոչ։ Կապի մեջ։